Բայց ես վստահ եմ, որ Հայաստանի իշխանությունները հայտարություն այո անելու են, բայց որևիցե լուրջ քայլ հապկի ձևիատումից դուրս գալու մենք չենք տեսնի։ Այլևս այսպես 2 լարի կամ 3 լարի վրա խաղալու հնարավորություն ոչ մեկին չի տրվելու, դա միայն Հայաստանին չի վերաբերվում։ Այսքանն էլ, եթե չենք հասկանում, այս ազդակներն էլ չենք հասկանում, մենք իրավունք ունենք առհասարակ զբաղվել արտաքին քաղաքականությամբ։ Հիմա ձեր հարցին ո՞նց պատասխանեմ, աստվածահաճո՞, թե մարդավարի։ Այս ընդդիմությունը ըստ էության սպառել է իրեն։